Selling Kerner, yes, when Mikhani Var, cannot contact designs, Kapanji, Mikhani Var, can buy my market, Nishat Hoves, who shot love. Hence, my Bajan or Tagarvir, I Salikin, Sech Mirzanga, Kivra, or PC, or Achina, Dites, Bolor, Vizanera. Merci. Ես գիտեմ կոմենտներից, որ դուք շատ-շատ եք կարոտել ստենդափները եւ հիմա այսօր ես կրկին ձեզ համար բերեմ ստենդափ, այն էլ ինչ ստենդափ, ամառային, տաք, շատ լավ ստենդափ։ Այսօր օգոստոսի 14-ն է, ամռան ամենաթեժ ժամանակատվածն է։ Ու օրենքով դու պետք է լինեիր Բաթումիում, դու Եգիպտոսում, դու Դուբայում են էժան կրծած փաթեթով, ես էլ պետք է լինեի Սոչիում, մի հատ շատ հարուստ աղջկա հարսանիք պետք է վարեի։ Բայց իրականություն լրի որիշ է, իրականություն էնա, որ իրականում դու Մալացայում ես, դու Արեշի ձերտան Բաքում, դու Մասիվ, իսկ ես ոչ միայն Սոչիում չեմ վարում այդ հարսանիքը, այլ մի բան էլ ավելի, այդ հարսանիքի տերերը զանգել են, իրաստված կանխավճարը հետ են ուզում, ես չգիտեմ ինչ պետք անեմ։ Բրատան ջան, այդ կանխավճարը հետ տվեք էլի, այս կորոնավիրուսը մեզ կոնկրետնի կզացրեց, հենա դաժա հարսին ենք հետ տվել, որտեղ չեք կարում պահենք։ Բանար այդ կանխավճարը հետ տուր, մեկ է խնդրում եմ Պա Բրացկի, Սարոին, Արամ Մեմպետրին, Էրիկին, Սոնային Ռուբենյան, ասա թող զանգերիս պատասխանեն, էլի խնդրում եմ։ Մի խոսքով, բոլորս Հայաստանում ենք, ունենք այն, ինչ ունենք։ Բայց մի հատ եկեք հաշվենք, էլի ինչ ունենք։ Ամառային կայֆից միացել եմ ենակ մարոժնին, ձմերուկը ու շորտերը։ Բոլորից էլ կխոսենք, հատ-հատ։ Սկսենք շորտերից։ Նախ խոսանք ակնհայտ անարդարությունից։ Ինչ են շորտերը ու ջինսերը նույն գնի։ Ակնհայտ է, որ շորտի վրա ամենաքիչը կտորը քիչ է ծախսվում։ Կեսով չափ, ինչ են նույն գնի։ Լավ, խոսենք տղամարդկանց շորտերից, ավելի ճիշտ շորտիկների չափսերից։ Տղու շորտի երկարությունը ուղիղ համեմատական է իր ինքնավստահության հետ։ Այսինքն, ինչքան տղու շորտը կարճ է, այդքան ինքը ավելի ինքնավստահ է։ Այն հին ֆուտբոլիստների շորտերն եմ անեմ, որ այսպես տրուսիկներ են, այսպես հիշում եք, արդ 73-ի ժամանակները։ Ու այդ ինքնավստահ կարճ շորտիկով տղաները ունեն ինքնավստահության հաջորդ լեվելը, այդ պաղպաղակն է։ Այն որ սենց պապազմեն, այս շորտը դառնում է այսպես տրուսիկ, ու սենց ռոզվի գույնի ելակի պաղպաղակ են ուտում, ամենակարևորը սենց կողքի, սենց շնպամ, այսպես, որ պաղպաղակի 90%-ը հալ է թափելակերին, ինքը շարունակում ուտում։ Ու կա դրա մյուս լեվելը, որ մարոժնին կծելով են ուտում, որովհետև լպստելը իրենց չի սազում, աղբը։ Մենք ախով չէ, աղբը լպստելը մենք կծում ենք, որ սենց սրսրթարցնելով կծում ենք, որ որ նենց սարմ ես դեմքը, այսպես ձախ կիսագունդը սարմա հիշողությունը կորցնում ես։ Մի հատ անկես բան ուզում ձեզ ասեմ։ Պաղպաղակը ինձ երբեք չի հովացել, չէ՞։ Որ ասեմ, մենք մարոժնի ուտեմ, հովանամ է։ Մենք որ մարոժնի եմ ուտում, ծառավանում եմ։ Այ ուրիշ բան ձմերուկը։ Ձմերուկին վերաբերմունքն էլ է ուրիշ։ Պաղպաղակը նես ձեռի հետ ուտելու բան է, էլի ձմերուկը տոնա։ Ամենից թափեցնող արտահայտություն կա է, որ հայ տղամարդը անում է. ես գնամ ձմերուկը կդրեմ ու վերջ։ Դու հասկանում ես, որ դրախտը մոտ է։ Ձմերուկը մեր հայերի համար անփոխարինելի բան է։ ձմերուկ ուտելու արարողությունը մեր հայերի համար ծես է։ Վստահ եմ բոլորիդ հետ եղել է, որ ձմերուկը բերում են, սենց կտրտած կտորներով սենց դրած են, սենց որ սենց ման ես գալիս, սենց պատարակով մի հատ ամենալավ կարմիր կտոր այսենց վերցնում ես, ու ես տանելու ընթացքում արդեն սենց աչքերով նայելով մտածում ես, թե մյուսը որ կտորն ես վերցնելու։ Աչքերով սկան ես անում, ընտրում ես այդ կտորներից ամենաքիչ կտերով կտորը, ամենակարմիրը, այն որ փափուկ չէ, սենց սարդ, քաղցր, սենց արդեն աչքերով ընտրել ես, սպասում ես էսի վերջացնես ու էտի վերցնես, մեկի հանգարստենում ես, որ պապայի սկանի ապարատը այդ կտորը կդրելու ժամանակա ֆիքս է, ու տենում ես պապան այսենց հոպ տարավ այդ կտորը կեսը պլեչիկով մայքի վրա լցնելը։ Ամառային քյարթերի աքսեսուարների մեջ մտնում է նաև ինչը՝ շլանգը։ Ցանկացած Բաքում լրվացած քյարթ պետք է ունենա շլանգ։ Այնուամենայնիվ այսպես հանել է շլանգը, սենց վե, սենց 2 մետր շարավղով ուզում է հով ստանալ։ Օգոստոս ամսին ուզում է նոեմբեր ստանալ։
Անդա դու սա պլուս 40 աստիճանա, բայց չէ, ինքը պտի չսնի այդ ջերմ աստիճանա, պտի չսնի։ Այն որ սենց ջերում-ջերում է, բայց արևը 20 վայրկյան հետո գոլորշիացնում է ջուրը, գոլորշին սենց բարձանում է վերև, արեշը դառնում է առանց պալմա Դուբայ, մարդիկ սկսում են խեղտվել ավելի, բայց ինքը ունի ջրելու տարբեր ռեժիմներ։ Կայլայի ռեժիմը, այն որ սենց պրոստը պահել ասես գետին ծայքների տակ, այս սենց ջերմը, այս սենց ու կա ագրեսիվ ռեժիմը, այն որ սենց բութը դնում է շլանգի ծերին ու նապորով ջրում է, արա նենց նապորով է ջրում, որ երկու կվարտալ են կոմ ջրվում, այդպես նապորով է ջրում, նենց նապորով է ջրում, ծաղիկները փրթվում են, արա ու այդ ամեն ինչը նենց հպարտ է անում, նենց տպավորությունը, որ ինքը իր ոտով գնացել է արագած, շլանգով քաշել է, բերել է իր հայացքում սենց ջրում է, նենց տպավորությունը, որ ալարել է գնա Սևան, ուզում է իր համար հայաթում Սևան սարքել։ Ու հանգարց եթե մեկը միամիտ մոտիկանում ասում է բրատ էս ջուրը խմելու է, ինքը առաջ երթին վիրավորվում է, որ աշկերով ասում է, արա խմելու չի ու ես բթիս ծերը կպցրել եմ, արա մի անգամից ինչ ասում է, ինչա բրատ մաքուր խմելու ջուրը ախպեր, գառնու ջուրն է ախպեր, արա դա վատա որ գառնու ջուրը Կոմիտասում 3 ժամ սս պրոստը պայելես գետին, գառնում ջուր չմնա ծառավ մնացին դե մարդիկ։ Ինչ էի ուզում ասել, ժողովուրդ էս ամեն ինչով, եկեք ամառը իրական վայելենք ամեն պահը, ամեն վայրկյանը, որովհետև հեսա հաստատ ցրտեր ընկնելու է ու ամենակարևորը, ինչ ուզում ա լինի, կյանքի գնով էլ լինի, անպայման, այն ամենակաղցեր, ամենակարմիր ու լավ կտոր ձմերուկը վերցրեք ափսեի մեջից, դրեք ձեր ափսեի մեջ, նկարեք, գցեք Instagram story, ինձ նշեք, ես անպայման կնայեմ։ Այսքանն էր այսօրվա stand-up-ը, ինձ թվում հավանեցիք։ Ու ես արդեն ուզում եմ մեծ սիրով բեմը տրամադրեմ Սոնա Եսենին և իր աղջիկներին։